Ալեն Սիմոնյանն ասում է Հայաստանի անվտանգության երաշխավորը Ադրբեջանն է։ Ձեր կարծիքով ինչպես կարող է թշնամին երաշխավոր լինել։ Եթե ազգային ժողովի նախագահան այսպես կոչված է, այդպես ապուշություն է դուրս տալի, էլ մնացածներից մեկի չկարան ստանալ։ Դե գիտեք ոնց են ինչ-որ իրանց վարչապետին տենում են, են սովորում են, վառաջորեն կրկնում են նույն բանը։ Մեր ամենամեծ թշնամին հենց մեր ներսում է, հասկանում հենց մեր ներսում, այդ նույն ձեր Ալեն Սիմոնյանը, չէ, ճիշտ ասում, նույն ուրեմն ազգային ժողովը, նույն կառավարությունը, իրանք իրենց ձեռքով, իրենց տունը քանդում են, ինչ Ադրբեջանը, դի ուղղակի, այսպես լավ շե է, որ կախում են այս անողնաշարների ականջներին, այաներն անջատած ապրում են, ընդամենը, դա, հետո գիտեք ինչ, սես մի հատ ուրիշ բաներ կան, պաշտոնի քաղցրություն զգացողը, երբեք այդ պաշտոնը չի զիջուրիսի, երբեք, որ 10 պետով էլ ծեծես չի գնա, այնպես որ շատ բան կարող ասեն, շատ հիմարություններ կարող ասեն, գիշերը քնում են, մտածում են առավոտյան ինչ ապուշություն ասեն։ Երաշխավորը տվեք ոչ ուզում եմ լսել, ոչ էլ մեկնաբանել իրենց ասածները։ Ճիշտ անկեղծ ասած չեմ լսել, բայց ինչ է նշանակում Հայաստանի անվտանգության երաշխավորը Ադրբեջանն է։ Իսկությունից հեռու բան է, էլի, չգիտեմ ինչի ասե, ոնց ինչ կոնտեքստում ասե դա։ Դե հիմա քաղաքականության մեջ ընդհանրապես մշտական թշնամիներ, բարեկամներ չկան, ճիշտ է, մենք Ադրբեջան հիմա չենք ընդունում որպես մեզ բարեկամ երկիր, բայց դե հիմա միշտ թշնամի ասելով մեկա ոչ մի բան չենք փոխի դրանով։ Համաձայն չեմ այդ մտքի հետ։ Բնական է, որ սխալ բան է ասում, գուցե այն մտքով է ասում, որ Ադրբեջանը խաղաղությունը կընդունի, այդ իմաստով։ Չեմ կարծում, որ երաշխավոր լինի, չգիտեմ, ես բարեկցիկար չեմ զբաղվում, Բայց ձեր կարծիքով թշնամին կարող է Հայաստանի անվտանգության երաշխավոր լինել։ չէ, երբեք։ Չէ։ Ամեն մեկը իր գործը ունի անում է։ Դե նայած ում թշնամի, ում բարեկամ։ Ալենի բարեկամը կարծեմ պետքա որ մեր թշնամին լինի, այնպես որ ինքը ճիշտ է ասում։ Դե իհարկե, դա հերթական մանիպուլյացիա է, հերթական խոսքը, որը արժեք չունի, ուղղակի արդեն քննարկել էլ չարժի կարծում եմ, ով է Ալենը, սկսենք նրանից, ով է Նիկոլը և ընդհանրապես այդ իրանց խմբակը։ Դրանք մարդիկ են, որոնց նշանակել են, այդ կեղծ հեղափոխությունը արվել է և մարդիկ ծառայում են իրանց նշանակողին։ Իսկ ովքեր են նշանակել։ Ստացվում է, որ իրանք ռուս-թուրքական ագենտներ են։ Մի քիչ էս կողմ, մի քիչ այն կողմ, էական չի։ Դրա համար ասենք այն ինչ որ իրանք ասում են, բնականաբար իրանց ասվում է, որ այդպես պիտի ասվեն, մարդիկ էլ ասում են։ Ի դժբախտություն մեր ժողովրդի մեջ կա մի հատված, որը այդ կուտը ուտում է, որոնք երկու չարիքից փոքրագույն ընտրելու միտումով ընկնում են սրա կամ նրա ջանքը։ Այնպես որ Ալենը մեղավոր չի, մեղավոր են այն մարդիկ, որոնք ուզում են ստրուկ լինել, ընդ որում թուրքի ստրուկ։ Իսկ Ալենից դա սպասելի է, որովհետև իրանք վաղուց արդեն ստրուկ են։ Իրանք կլինիկական հիվանդ մարդիկ են, էլի ով որպես բան ասում։ Մենք մեր երկիրը, մեր Հայաստանը, մեր հայրենիքը ընկել է հիվանդ մարդկանց իշխանության ձեռը։ Այդ ուրիշ բացատրություն չունեմ, այդպես ոնց կարելի է այդպես բան ասել։ Խիտրի լինելը, խորամանկ լինելը մի քիչ ուրիշ հասկացություն է։ Բացարձակապես դա սխալ է։ Իրանք
միակ հույսը մնացել է Ադրբեջանը ու Թուրքիան, որտեղ իրանք հասկացան, որ ամեն ինչը ավերել, չգիտեմ, պատմությունը, արվեստը, ամեն ինչը կորցրել ենք։ Հիմա մեր վերջի հույսը նա է, որ սրան անպայման պետք է հեռացվի։ Անպայման, այլապես մենք չենք ունենա ոչ հայրենիք, ոչ մշակույթ, ոչ եկեղեցի, ոչ պատմություն։ Պետք է անպայման հեռացվի, իսկ ինչ վերաբերում է անհեթեթ, դավաճան, չգիտեմ ինչ ասեմ, անիքնասեր հողատու ՔՊ-ի առաջնորդներից մեկին դա պարզ ասվում է, որ իրանց միակ հույսը դա է մնացել։ Ես այսպես եմ մեկնաբանում, իրանք Հայաստանի Հանրապետությունում ներկայացնում են Թուրքիայի եւ Ադրբեջանի դեսպանի պաշտոնը։ Ետ տպավորությունը կա ամենայն ազնվությամբ ու դա այդպես է։ Տեսեք, գնանք առաջ, գնանք հետ, գնանք փնտրտուքներ գտնենք ու ամեն ինչը տանում է դեպի դա։ Դա աբսուրդ է։ Ինչպես կարող է թշնամին մեզ պաշտպանի։ Դա բացառվում է։ Այդպիսի բան գոյություն չունի։ Դա Աստված Աստծո կամքով այս ամենին վերջ տվի ու կարողանանք մենք մեր երկիրը, մեր հայությունը, մեր եկեղեցին, մեր ինքնությունը փրկենք այս սատաների ծիրաներից։